Mission Yagaraki. Inari yanaka? Mount Wella baby chain, babu chain, teda chain, mama chain, that's all. Roland it's a car chain, that's all. Hey, baby chain, that's it, ho? Ara, ho, akit, zugit, zugit, ho. Do you suck it, ho? Said the margin, eh? Ice cream. Teda chain, margin. Pare. Tenchi, mami da chain, mami da chain. Ես էլ լիզիկո։ Եթե ոմելիկո։ Ոմելիկո։ Այս։ Պետսա։ Էվրա։ Մարտա։ Սիգե։ Ոն շաուտը։ Կոմպլեքս։ Դե չեմ ոմա չեմ։ Շաուտը։ Ես։ Ես ռոլանդ եմ, դա սա։ Ինչո՞ւ ես արմենիա։ Մհմ։ Միգրաց է։ Մեծ բեբիա չեմ։ Ես բաբու չեմ։ I'm not sure what you're doing. You're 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 not sure what you're doing. You Ale je to lehké, mám ochutnat, že? Tak, rychle to dělá. Vojla pře. Mě chci. Sáším, igrivě. Je babu ochutnat, že jedině. Nechci, že bych měl kam. A jak u koho lehké? U koho sáhši jde, u mě bylo vše přirozené, to zatím. Jiný, jiný. Mám ochutnat. Mama, she made the chin. But the motion also put on the motion. Mama, she's a part of the market. Baby, Jim Woolis, scenario was such. Ralama the Shirmana. Our Shirmana was in Sada Rilama. Sada, I got it. That is the Lizzie Coisha. Nisha Garbage. Magra, I was very I am a mamma, Jimmy. I'm a little bit of a show. Did that? People are not. Well, this is a hard. I'm going to go to the house. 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 I'm going to go Ես դու գասուս, ռազգի կիտխավ սարը։ Արա, եխա, եգր որ մասուս գլց։ I'm going to go to the house. I'm going to go to the house. I'm going to go to the house.
Ирина, что ты делаешь? Ирина, да, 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 ты
Ես ես մեր ուբ ախախը մեր ուն եմ սում եմ մեր ուբ չեմ դեղա Քարամ Ասես դի դամ ասում Չի անդի դիս հարա Ծալի ես ու դի անդի քեն դանում Ո Կատած կամդա չա Արմ ախսում ծի մեր անաղադար գոլիա կատարա Եսա չենի սախլե Ես ու ծամը դատ գադալը թեա Ծամը թեա Օ Ես ատուղտելու դա արատ։ Մի բավալի խգամով։ Արգի նարա մալ գատովելու։ Ես աշեք եմ տպա։ Ես դեռ չեմ մոյդը პირველად ჩვენ სახში რა მე მის მე და ძალე ავათ ვერავი მაღალი სიცხე მქონდა და 40 მქონდა 40 ჩვენ ამას გადათვალე რა დაჩი არა ჯერ არა არა ჯერ არა შეიძლება ბარგება ხო ნუ მე წევაზა თეა ისა თეაც კაი შეიძლება ხო ხო და დოგავიდა რა Այս արի սոպիկո, գարսոտիս պատարագով ուրի, հա։ Մաղված ուրաջ մայն։ Հաղ, բաղաց մաղաց ուջախի իղոտ, մաղամիս իղոտ, սաղաց ծիմբիրիս սատաց մուշավով դայիկա դեկ իղոտ, մե դիդի խանս բերից լեմի ծխորով Что там у нас? Вот это вот видите. Сейчас на гуляне твали бы. Лизико. Лизико сказал. О, телесвал, он дардес, лизико. Я смотрю, я буду. Бра. Динер. А если мы окна бабочем. Ты. А что тебе, знаешь, я буду чем-то сюда. Ես դա հենց ամոցով էր, հա։ Հա։ Ամոցով էր դավեկա։ Բայց արա գալով ցոտա հաշերը բոլա։ Անո ապսար մեր դիոտ դավ չետա կա, դա։ Հավի չեն իրա ձիր, հա։ Ահո, ես արա մի մոլ դավ էլի չեմի, ամքանագե։ Ես բեջ մամուխս նաշարի, ոե։ Մամուխս նաշարի խոգե։ Շանա, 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 Այո, ո՞նց է դա, ամենը հերթի արծել ձեզ։ Ահա։ Ծաղա։ Սախալ կոնչի է։ Մոլդա, մոլդա, մոլդա։ Շեների գոգոյո։ Շեների նա։ Շենց կարիա ծերտով ու դեգես գոգոյո։ Ու իձի ածոդ այս ամեն ամեն ձխալմը։ Շաննա չկա։ Այս էր չեմ կործելի է։ Կայի գադասում է։ Ամիս մեր աղան մեկովրով է։ Արա, ամիս մեր աղան մեկովրով է։ Մեկովրով է ամսեն է, ամսատ է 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 ամսատ է
Tato manka na dám pro je. Šen co bych, ho? Ne, več kvůze, ale... Já mám kvůze, že nejdělí. Já ho nechám vidět. S tomu recem tu chelis musel teda mít dvě tárc maso, se. Ty jsi jak byl kárc, ne? No, no. Asi za. Trvo. Tavşin çakırdın, ha? Ha, o şey öyle mi zeynep? Es bebeğeçemi spoluysa, bulucu kadar. Ne seni? Ne seni, az tüm az Klaus'ı, az olsun tur Klaus'ı. İyi, Klaus'ı maksuz. Ne ara, var aka? Şey ne daha? Aki hiç şans, rolandı bebeğe. Hı hı, ne taşı, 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 ne Bu da bekle adam ama çevir. Çen uçan o modeli tatuvarı gömdük. Ben güyanı mı kodit tam dolaşkaç? Çen, güyan deli mi gömdük? Hoda, ekla, maica, ay, Rolandi. Esari, kusaya da rek Rolandi. Abi, mesela metal lütkaş oldu, hiç boğaz da var ya. Liziko. Ulan, ne Liziko için? İdi derdi o Liziko. Ekan akım, otreyal da var, dayanakıp su bir evde. Dayanmalı bu işe. Georgi, kam galas o tara? Ne işe galas? Ne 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 galas? Георги, мама от хора. Мама. Матери да и цвам. Георги. Ай. Зи газ били, е, хла. Ама се спеше го гонда апарат, е. Ама он тогава ги цела се бъде. Ама ли лепше? Гаме това и се апарат. Е, хла, видео не е гиде, не нисо. Фулера му, че. Това чумати. Liziko. Liziko, ale kam nevím, jak bys chodčku a zahrala by se to. Žádný, já nevím. Nevím, co nám sudu. Je, většem věc. No, ať hlavně šuješ. Mama, čem šuješ, lidi? Šíře. Ach, jak ty šuješ. Tak mám hodit tvé, jak bych dlouho. Mám jim tady, já. No, mám jim tady, no. Borçakim. Şimdi daha da gitsin ama. Hiç daha gelme. Hadi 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 hadi. Hadi Sen ayıkla o gene çoğun. İkide bir iskan var getirdin. Çavuk tabii ya, bak telefonu. Hayır, hayır, hayır. Dato ben. Davuş. Davuş. Ara beni, midi, midi. Hayır, hayır. Sonra, sonra. Ara, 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 Seni kalma o kadar.